Պատմությունը կերտում են անհատները, եւ հաճախ հենց նրանց կատարած հայտնագործությունը կամ արկներն են ազդում համաշխարհային գործընթացների վրա, միջև անգամ վերջ դնելով պատերազմներին։ Նման մի մարդու եւ նա աշխատանքի մասին է մեր թողարկումը։ Սառը պատերազմի աշխարհակաղակական թաթերաբեմում հաղթում էր նա, ով այդ խաղում տիրապետում էր առավել հզոր գործիքակազմի։ Իսկ սառը պատերազմի լավագույն լծակը հրթիռներն էին։ Հենց այս ոլորտում իր ողջ կյանքում իշա հայրենիքի աշխատեց եւ գործեց Սերգեյ Նիպաբիդզիմին, դառնալով խորհրդային զինագործության լավագույն նմուշներից շատերի հեղինակը։ Այսօր մենք խոսենք անվանի կոնստրուկտորի հեղինակած հակատանկային միջոցի մասին։ Նրա հերթական աշխատանքը ոչ միայն առանձնանում էր կոնստրուկտորական լուծումներով, այլև շրջադարձային էր ամբողջ հրթիռաշինության մեջ։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ շատ կարճ ժամանակում այն ստացավ զրահատեխնիկայի մահ անվանումը։ Շտուրմ այս հակատանկային կայանքը նախատեսված է զրահապատ եւ ոչ զրահապատ օբյեկտների ամրաշինական կառույցների, ցածր եւ միջին արագությամբ թռչող օբյեկտների խոցելու համար։ Նոր զինտեխնիկան ուներ մի շարք առանձնահատկություններ եւ առավելություններ նախորդների հանդեպ։ Նախ Շտուրմ անվանումը ստացած այս համակարգը առաջիններ իր տեսակի մեջ, քանի որ գործում էր ինչպես ցամաքում, այնպես էլ օդում եւ ջրում, կախված մոդիֆիկացիայից։ Երկրորդ եւ ոչ պակաս կարեւոր հանգամանքերային փաստը, որ Շտուրմ համակարգի հրթիռները ամբողջ աշխարհում առաջինն էին, որ զարգացնում են երձայնային արագություն։ 9P140 հակատանկային համակարգը պատրաստության է գալիս 30 վայրկյանում։ Հրթիռի արձակումից 17 վայրկյանից արդեն հակառակորդի նշանակետը խոցված է։ Հակատանկային այս համակարգի կարևոր առավելությունը իր շարժունակությունն է։ Նա խոցում է նշանակետը, փոխում դիրքը, պատրաստում նոր նշանակետի խոցմանը եւ կատարում արձակում։ Շտուրմ այս հակատանկային կայանքը կիրառվել է դեռևս Արցախյան գոյամարտի ժամանակ։ Ցուցաբերել է բարձր արդյունավետություն, կարողացել են կասեցնել հակառակորդի զրահատանկային ուրեմն միջոցները տանկավտանգ ուղղություններում։ Հենց այս պատճառով եւ ոչ միայն պատերազմից հետո էլ փորձված հակատանկային միջոցը մնաց հայրենական զինանոցում եւ միջօրս էլ արդիականացման աշխատանքները ընթանում են ամբողջ թափով։ Հատկապես վերջին տարվա ընթացքում մեծ աշխատանքներ են տանում եւ զինանոցը նոր տեխնիկայով համալրելու եւ արդիականացման աշխատանքներով։ Արդիականացման ընթացքի մեջ է նաեւ Շտուրմ այս կայանքի ողջ համալիրը։ Արդիականացման աշխատանքների զուգահեռ շարունակվում է նոր ազնագազմների պատրաստման գործընթացը։ Ուսումնական զորամասերը ամբողջ տարվա ընթացքում լծված են ազնագազմների արհեստավարժության բարձրացման գործին։ Համալիրը ունի նաև լիսկավորման ռեժիմ, լիսկավորումը կատարվում է հաշվարկի ուժերով, վերցնելով հրթիռը, հաշվարկը տեղադրվում է մարտական դասավորման մեխանիզմի վրա եւ այնուհետեւ ավտոմատ ռեժիմով փոխարինում են հաջորդ հրթիռի տեղադրման համար։ Շատ կարևոր դեր ունի մեր բանակում հակառակորդի տանկերի առաջնագծում տանկերի դեմ պայքարի միջոցների համար խուսափարում ունի եւ ունի օպտիկայի հզորություն, որ ոչ միայն կանգնած դիրքում է գրակում, նաեւ շարժման ժամանակ է։ Կարող եմ փաստել, որ հակատանկային ստորաբաժանումները պատրաստ են կիրառվելու ցանկացած բնակեցում, ցանկացած մարտում, անձնակազմը բարոյահոգեպես կայուն է եւ պատրաստ է կատարելու իր արժեվ դրված խնդիրը։ Շտուրմ այս հակատանկային հրթիռային համակարգը համադրությունն է այն բոլոր գծերի, որոնք հարկավոր են հակատանկային միջոցի արդյունավետ գործունեության համար, այն է՝ արագացկություն, խուսավարում, հեռահարություն, լիցքավորման արագություն, խոցման արագություն եւ այլն։ Սերգեյ Նիպաբիդզիմի հեղինակած զինտեխնիկան ոչ միայն ապացուցել է, որ արժանի է կոնստրուկտորի անվանումը, այլև իր մականվանը։ Եթե այս ամենին գումարենք նաեւ մեր հակատանկայինների ապրիլյան գործողություններում արդյունավետության փորձը, ապա պարզ է դառնում, որ զրահատեխնիկայի հայ մասնագետների ձեռքում դառնում է մեր պաշտպանական բնագծերի երաշխիքներից մեկը։ Մնացեք խաղաղությամբ։